հասարակական օբյեկտ են կառուցում, բնականա դա կառուցում է ժողովրդի համար, հասարակության համար։ Եթե հասարակությունը դա չի ուզում, չի կարելի հասարակությանը իրականքին հակառակ ծառայություններ պարտադրել։ Այս մարդիկ այստեղ խանութ ուզում կառուցել, որը այս ժողովրդը հարմար չի գտնում, որովհետև տեղ իսկապես ճիշտ տեղ չի ընտրված, ասեմ ինչու, տեսնեք Բաքու ինչքան փոքր է։ Ես ասենք մեքենա ունեմ, չէ՞։ Գալիս մեր մեքենան են էստային կանգնացնում, որ բակ չմտնենք, երեխաներին անցու դարձում չխանգարենք։ Հիմա այս մեքենաների կանգարի տեղն են օգտագործել այս խանութի շինարարության համար, որը իմ կարծիքով չի կարելի։ Հասարակական լուսումներ պետք է լինի։ Առանց այդ բաների օրենքի կետերը կատարելու տվել են շինարարական թույլտվություն քաղաքապետի կողմից ու կատարվել է շինարարություն։ Ստորագրահավաք հավաքվել 90 հոգու։ Ոնց կարելի այդքան մարդուն ոտնահարել։ Ու այն մարդը, որը ոչ մի կապ չունի այս տարածքի հետ, թող տանը իր քթի տակը սարքի։ Այդպես մա հանրային տարածքի քաղաքապետին նախի քաղաքապետն է։ Ասում եք դա, ա դա էս առաջ աշխատայից հետո քանդում աշենք, հա՞ սա ոչ մեկից պետք չի ցանկանում։ Հիմա էլ հենա մի ծառնել արդեն բիտոնի, սա կողքուշտը քարու կեղտա ինելա չորանալ։ Հասարակական ամուսինությունը այդ ծառը հանել կապույտ ցելոֆանի կողքերի։ Որևէ ներկայացուցիչ մտնա եւ լուծում տա պարզաբանի, տեսնենք ով են, ինչ են անում, ինչի՞ մեր հարցերին չեն պատասխանում։ Հող պատասխան տան մեզ։ Ուրան մտարել։ 21-ին տվել ենք դատարան, ուրեմն հետ է եկել։ Նորից տանում բերում, նորից էլի ամսի մի ամիս ձգեցին, նորից էլի դե դատարանը պարզ է, իրանք պետք է կաշառեին դատարանին։ Ո՞վ նկարեք տան մեջից։ Վաղնել է։ Բայ այս Հանդոքի մետ իշկործում է։ Հանդոքի մետ իշկործում է։ Հանդոքի մետ իշկործում է։ Հանդոքի մետ իշկործում է։